Մոլկու ջան, կնստան նայ։ Մոլկու ջան, ինչ ես նկարում, ինչ էր անում։ Ինչ ես քո փողերը նկարի, հա։ Որ ինչքան փող այս կաշառք վերցրել։ Այ ողորմ Մելիսով ասել։ 10 միլիոն է։ Ջան, ասենք հողը։ Ձեր նմանները քայքայեցին։ Այ գնաց տեղից տղա ջան, հա։ Այ մոլկու ջան, իրանց դարձել են քո ինչ։ Գնա սրան նայ, հա մեկը հեռախոսը շունել նկարներ են անում։ Ո՞վ ես դու։ Նիկոլը Ո՞վ ես։ որովհետև հողատու Այ դավաճան մարդ է, Նիկոլը մոլկու դու ջան։ գործ չունես, Նիկոլը իշխանություն հողատու է։ Ընտրություն կլինի, չես ընտրի։ Ոչ թե ակցիա կանես։ Նիկոլը որ ակցիաներ էր անում։ Ես հրաշալի ամեն ինչ հիշում եմ։ Ես Քոչարյանի բարբաստել եմ, Սերժի էլ, Նիկոլին էլ հեղափոխությանը մասնակցել եմ։ Այո, այո, արել եմ։ Բայց հիմա ինչ է ակցիանում։ Ընտրություն կլինի, ես Ամիրխանյանից ա մնացել։ Բայց թե Չեմ կարասում։ Բայց թե Փող են տվել քոչը ձեզ լավ սպասում։ Նիկոլին գիտեք ով է փող տվել։ Նիկոլին գիտեք Ոչ մեկը։ Քոչը պիտի սաղի աստղը հանես։ Ժամանակին որ չի հանում։ Այ մարդ վերջ տուր, հա, վերջ տուր, ինձանից շատ չես, հա, քաղաքականության մեջ։ Այ մարդ Նիկոլը փողով չի եկել, Նիկոլը ժողովրդի ձայնով է եկել, հրապարակում ես կանգնած եմ եղել մեկ շաբաթ։ Դրա համար հիմա հարկերը բարձր։ Այ մարդ հարկերն ուրիշ բան է, հիմա մի ընտրի, բայց մի ասա ինչով է եկել։ Բայց ինքն ասում էր հարկերը Լավ անում, լավ արել է։ խաբել է։ Լավ Հիմա արել, կարող է խաբել է։ խաբել, չես ուզում։ Լավ արել, որ Տիկին ջան, խաբել է։ չես ուզում, մի ընտրի իրան այլևս։ Եթե լավ արել, Հիմա եթե դու լավ թեկնածու ունես, Քոչարյանն ա գլուխը բարձրացրել, այն թուրքի լամուկը։ Այո, Քոչարյանն ա գլուխը բարձրացրել, միշտ էլ բարձր ա եղել։ Առհայրան, Գլուխը։ այս Հայաստանի բաները իրան Բառերը, բերանա։ բառերը Ո՞վ է թուրքը, ո՞վ է այն թուրքի լամուկը, Սաիդի տղեն, իմ հարևանը, Ներեք, դուք արմատներով որտեղից եք։ Ինքը իմ Դուք հարևանս, արմատներով իմ որտեղից հարևանս եք։ Ղարաբաղից է։ Գիտես ինչ կա։ Այ ողորմելի։ Հալա, հալա։ Ես էլ եմ արդեն մնացել ենք այն։ Հիմա կնիկ ա, ժողովուրդ։ Ողորմելիներ։ Ցույց տուր լավ։ Ալեքսանյանի մայրն է։ Ես շատ բան եմ։ Էդ էլ արդեն իմացա։ Էդ էլ արդեն։ Էդ էլ իմացաք արդեն։ Ինչքան մեղք եք, այ անգրագ եք։ Եկել եք, եկել վերցրել։ Այդ 5000-ները ես անգիր գիտեմ։ Իմ ներկայությամբ ա եղել Էդի 5000-ները։ Նիկոլի կյանքն ես պատմում։ Ոչ, Քոչարյանի ու Սերժի։ Դու հողատու Նիկոլի կյանքն ես պատմում։ Հողատու Նիկոլն ա, գնա հողեր եք ուզի։ Վահագն Ալեքսանյանի մայրը սադրում է «Չեմ վստահում» ակցիայի մասնակիցներին։ Հենց հիմա գտնվում է Զեյթունում Մի րոպե, լա, մի րոպե։ և սադրում է։ Մի րոպե։ Ողջի ձեռդ քաշ ասեցի։ Էն ինչ էր խոսում։ Դու էլ ես են ընդդիմադիր լրագրականներ։ Այ համաշխարհային լրփեր։ Այ Երևանում։ Դուք երբ որ ձեր որդու հայրը կասեք ով է, այն ժամանակ կգաք ինձ կասեք լիվ։ Ես հասկացա ես։ Դու ով ես, որ իմ Հասկացա։ ասես ծաղրություն հետ գրվես։ Ով ես դու։ Դու Քեզ ինչ իրան քով ես իրան իրան իրան։ Ես իրան ասում, Դու ինչ գործ ունես նրա։ Մի անգամ գնացել եք եւ որ անգամ եկել։ Այ ողորմելիներ։ Սաղ վառնում եք իմ տղի բառերից, որտեղ շփրցում է սաղ Երևանի լրփերի։ Քո տղան ազգի դավաճան է։ Մարդասպան հող։ Քո տղան ազգի դավաճանների հետ կոալիցիա կազմած ղեկավարությունից է։ Ինչ է, դա քո մարդը, քո հետ ինչ արել։ Ով ես դու, ով ես քեզանից ներկայացնում։ Երբ որ կիմանաք իմ հայրը ով է, այդ ժամանակ կխոսեք։ Հայրն էլ իմացիր ով է։ Իմ հորն էլ իմացիր։ Թուրքերի շահեր սպասարկողներին ա պաշտպանում։ Այսօր ցերեկ մի անգամ եկավ այս կինը։ Մի րոպե, ես եկա լիրք նկարում եմ։ Ես եկա որ Մեկը դու ես։ Բառերը չափավորի։ Լսի։ Ցենա իմ մեծ կին ես։ Էժան խուժան տղետ է։ Ո՞ր է խուժան։ Քու տղետ։ Մի րոպե, մի րոպե։ Աթոռի կռիվ կենես, չալիկ ես առեք։ Այ ողորմելի անգրագետներ։ Սիրելի հայրենակիցներ, նոր ականատես եղաք, ինչպես ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանյանի մայրը սադրիչ գործողություններ էր անում։ Ասենք, որ այսօր ավելի վաղ եկել էր այստեղ, ավելի վաղ եկել էր այստեղ եւ էլի փորձում էր վիրավորել մեր ակցիայի կազմակերպիչներին։ Գնաց տուն, եկավ երեկոյան, որպեսզի իր սադրիչ գործողությունները շարունակի։ Քաղաքացիները ճանապարհեցին տուն։